Մարտունու քաղաքի ծննդատունը։ Շնորհակալություն։ Շատ կարևոր հարց էր։ Ну, հիմա եթե ես կարող եմ սենց խոստում տալ, բայց դա համարվելու է ընտրակաշառք։ Դրա համար դուք վստահ եղեք, ես ասեցի, մենք համակարգային ենք մոտենալու, ոչ միայն ծննդատանը։ Մենք ամեն ինչ անելու ենք, որ նոր սերունդը բոլոր հնարավորությունները ունենա լավ ապրելու համար իր շրջանում։ Մենք արդեն նախագծեր ենք անում, դա բոլոր շրջաներում է լինելու, սպորտային, կուլտուրայի մի շենքի մեջ մենք Տաշիրում արել ենք, եթե դուք կարող եք նայել, ծրի պոլիկլինիկա մեջը, ну, պոլիկլինիկա չի, ժամանակակից դիագնոստիկ ցենտր, նույնպես Տաշիրում արել ենք, մենք այդ ամեն ինչը անելու ենք։ Ու շատ քիչ բյուջետային փողեր ենք օգտագործելու։ Հիմնականում, ну, դուք երևի ոչ մեկը չեք կասկածում իմ այլ հնարավորությունների, իմ ընկերների հնարավորությունների մասին, ձեր մարտունեցի տղեկի հնարավորությունների մասին, ձեր տղեկն են ամեն ինչ կառուցելու, մի կասկածեք։ Ձեր տղաները և հայ բիզնեսմենները։